Կբարևես բոլորին, վլոգը սկսես, գնում ենք նկարչության։ Մի 15 րոպե ունենք, կհասնենք։ Հա՞։ Արտաշեսը տանը մենակ ա, որտեղ Խորենը գործով տեղ ա գնացել։ Մենք էլ փորձենք։ Այդ իա։ Գնանք։ Այս շաբաթ ես եմ Դավիս տանում, որտեղ Խորիկի մոտ դասային, գրաֆիկային բաներ կա, էլի հագեցած վիճակ ա այս շաբաթ լինելու։ Դա է պատճառը։ Որ շրթներս չեմ սկսում, այնքան անսովոր ա կադրում, բայց որ շոգ ա, ոչինչ չեմ ուզում անեմ, ոչ բան չեմ ուզում դեմքից սկսեմ։ Ուզում եմ միասին նայենք գնումներ։ Հենչի համար են այս գնումները, դեռ չեմ ասում, իմ սանրվածքի համար շնորհակալ եմ այս սարսափելի շոգին, ուրիշ սանրվածք այս եղանակին պարզապես չես էլ ուզում անել։ Հիմա եկեք նայենք գնումները։ Ես քեզ պիտի խնդրեմ, որ սա դնես մառազիլկա, մամայի Այո։ փոքրիկ ուրախությունը։ Ուրեմն, տարատեսակ, Դավ ջան, ես քեզ ասել եմ, թողնում եմ արթուն մի պայմանով, որ նստում ես, չես շարժվում։ Մեր ներքևի հարևանը գիտեք, մի փոքրիկ աղմուկ և կարող է բարձրանա վերև, դրա համար 10-ը անցնելուն պես, իրանք միշտ 10-ին արդեն պառկած են լինում, հազարից մեկ, որ օրինակ նոր Խորենի չափ խանութ, ստիպված իրանք սպասեցին պապան գա, տեսնի ինչ ա բերել, դրա համար դեռ արթուն են։ Հիմա նստում ես այնտեղ ու սուս հետևում ես։ Գնա բարձրացի, այնտեղ նստի։ Այսպիսի մի քանի չիպսեր։ Չէ, տեղը չէ, սա ես ուրիշ տեղ պիտի դնեմ, որովհետև սա մեր առօրյա ուտելու համար չէ։ Քեմիչկաներ, բալես, տես արծին ինչ հասկացող ա։ Ասել ա մարդը, խոստացել ա, նստել ա հանգիստ։ Они то, что некоторые։ Եվս մի սեմիչկա, կրեկերներ, ջուր, ջուր, ֆլաշկաներ և, ոյ, խորես ինչքան ես բերել, տնաշեն։ Այս կոֆեներն ու չայերը։ Բայց լավ ես արել։ Չէ, չէ, լավ ես արել։ Եվ անցնենք երկրորդ փաթեթավորմանը։ Ուրեմն, թաց անձեռոցիկ, թաց անձեռոցիկ, չոր անձեռոցիկ, թաց անձեռոցիկ, բինտ, սանտավիկ, սանտավիկ, բինտ, չոր անձեռոցիկ, չոր անձեռոցիկ, նուրաֆեն, նուրաֆեն, բինտ, անձեռոցիկ, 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 ջուր, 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 раз, два, три, четыре, пять, шесть, семь։ Վերջ։ Երեխեք ջան, այստեղ տեսնում եք այսպիսի մի հատ մեծ սումկա, որը շատ մաչելի գնով Խորենն ա առել այսօր։ Խորենը միշտ կարողանում է գտնի տարատեսակ հետաքրքիր, այն մեր մյուս պայուսակը, որ արդեն ես իրեր եմ լցրել, էլի ինքն էր առել մեր մոտի հանրախանութից, էլի բավականին տարողունակ ու շատ մաչելի։ Սա երկուսու քանիսով առել, ահա, ստեղ կա գինը, սպասեք, 200։ Ճիշտ է, կարող է որակապես տարիներով չօգտագործես, բայց չափսը բան շատ հարմար է, էլի մեկ-երկու, մի տարի էլ օգտագործես, սենց ասեմ, էլի լավ է։ Բայց հիմա կասեք, էս ինչ ա, էս ինչի ա պատրաստվում։ Մենք ուզում ենք երեք օրով գնանք հանգստանալու մեր Հայաստանի տարածքում, հաջորդ վլոգում կիմանաք որտեղ։ Եվ մեզ պետք էր այսպիսի ինչ-որ մի բան։ Նայեք, ինչի մենք չենք առնում ճամպրուկ, որովհետև քանի որ երկրից դուրս չեն գնում կամ տարին մի անգամ են գնում ինչ-որ միտեղ, նու երկրից դուրս կարող է և գնանք, ով իմանա։ Ամեն դեպքում այդ հետո ուր ենք պահելու այդ միտքն ա, որ ստիպում ա մեզ, իսկ սա կարողանում ենք դնել օրինակ տեղերի տակ։ Բայց այստեղ կա ինչ-որ բան, եկեք ես ձեզ ցույց տամ, թե ինչ, որովհետև մի քանի պակաս բաներ կան։ Երեկ գիշերը ես ու Խորիկը ահագին բան տեղավորել ենք, բայց նաև մեզ պետք էր մի քանի պակաս բան։ Սպասեք, բացեմ նոր, թե չէ սրա ցեպն էլ եմ պոկելու, էն մի պայուսակից ցեպը երեկ պոկել եմ։ Երեխեք, առաջինը ես գժվեցի, ինքս էլ չէի տեսել, այնքան փափուկ սրբիչ ա ինձ համար վերցրել։ Խորենին ասել էի, որ սրբիչ ա ինձ պետք, էն մի սրբիչս այդքան տեսքը, ոնց ասեմ, հետը տանելու տեսք չի, էն տանը օքեյ ա, բայց գնալ շատ հաստ, փափուկ, մեծ ծավալի սենց սրբիչ ա վերցրել, ընտիրություն ա ուղղակի, ձյունաճերմակ, կադրում ձյունաճերմակությունը չի փոխանցվում, որտեղ մեր ննջասենյակի լուսավորությունը վատն ա, բայց շատ հավես սրբիչ ա։ Հիմա արագ կլվամ չորանա, որ վաղը հետս վերցնեմ։ Ուզել եմ մի քանի հատ նասոկներ, որովհետև եղանակը այնտեղ հովոտ ա լինելու, ինչ որ ցիկլոն ա գալու, ոնց հասկանում եմ, ու երեխաները երեկոյան որ դուրս գան ման գալու, ամենայն հավանականությամբ բոթաս կվերցնեն, բոթասով կլինեն, դժվար բասանոշ կա պետք լինի, մեկ էլ չստերը իրանց կվերցնեմ։ Այստեղ երեխեք բանեչկաները, հիշում եք, այն տարի էլ էի ես բանեչկաներից վերցրել, ուղղակի իրենք որ արդեն հետ ես բերում, հետո մեջը պիտի լվաս, պահես, արդեն այն չէր տեսքը, դրա համար իրանք այլևս չկան։ Նորն ա վերցրել Խորենը, այս անգամ մեջը այսպիսի տյուբիկանման տարբերակներ կան, շատ հավես ա նայվում։ Դա մեզ տեսնել ա ռոզվի բերի, ասում եմ, էս էլ ա մեր պայստկայի հետ ասում։ Եվ այս շշերից էի ուզել, սա մեր տանը էլի, զուտ կոֆե խմելուց մեկ-մեկ հավես ա սրա մեջ սարքել։ Այսպիսի գնումներ։ Հիմա ես ուզում եմ գնալ ու ձեզ հետ այս ֆլակոնչիկները լցնել տարատեսակ կրեմներով, շամպույններով եւ այլն եւ այլն, այն ինչ ինձ հետ պետք է տանեմ, որովհետեւ ամբողջ տուփերը տանել պետք չի, կարիք չկա, սա շատ հարմար տարբերակ է։ Ես եկա, փակվեցի վաննայում, այստեղ կարծում եմ ինձ ոչ մեկ չի խանգարի, եւ եկեք միասին անենք այն, ինչ որ որոշել ենք։ Հիմա մի հատ ես ուզում եմ հասկանալ, սրա մեջ ամենայն հավանականությամբ կլցնեմ դեմքս լվալու այս իմ La Roche-ի բանը, գելը, հարմար կլինի չափով։ Հուսամ, որ մեջը մաքուր ա, չեմ ուզում ողողեմ, չորացնեմ, թե անեմ։ Լավ, եկեք մի հատ ողողեմ շուտը, չեմ ուզում սենց ուղղակի։ Թե չէ, լավ, արդեն արեցի։ Ավելի լավ ա մի հատ ողողեմ։ Ծուտոներիս լողացրեցի, ու Արտաշեսը ինքնուրույն ա լողանում, եղուն կտրել եւ այլն նման հարցերով էի զբաղված։ Ես առավոտյան եմ ուզում մազերս լվամ, որպեսզի մազերիս տեսքը լավը լինի։ Չեմ սիրում, որ մազերս վատ վիճակում են լինում։ Մենք աղջիկներս եւ կանայք կփաստենք, որ եթե մազերը լավ վիճակում չեն, որ ինչ ուզում ես արա, տեսքը տեն չի։ Այսպես լցնենք իմ սիրելի դեմքը լվալու հեղուկը, հետո կգամ տանը։ Իրական այսքան հերիք ա։ Չեմ ուզում ամբողջ սրվակը լցնեմ, իմաստ չունի։ Պիտի մեյքափ լվամ մի քանի անգամ, իսկ մեյքափի համար այսքանը լրիվ բավական է։ Էս։ Так, հաջորդը, անպայման շամպուն։ Շամպունս կվերցնեմ ամենամեծի մեջ, չէ, եկեք մեծի մեջ մարմնի գելը վերցնենք։ Ճիշտ է, այնտեղ տալիս եմ, բայց այնպիսի հաճախ անհայտ ֆիրմայից ա լինում, որ ես վախենում եմ դա, ասենք, օգտագործեմ, ես դա չգիտեմ ինչ ա։ Դրա համար ավելի լավ ա քոնը ունենաս։ Ներկա պահին իմ մարմնի գելը էս Mixit-ից ա, շատ լավն ա, շատ եմ հավանում։ Էս մեկը էլ չեմ լվանում սրվակը լավ, չգիտեմ։ Չգիտեմ ճիշտ եմ անում թե չէ։ Մեկ-մեկ ասում եմ լավ, մի քիչ անջատվի, մի քիչ դնջոյացի, պետք չի շատ։ Իրականում էս էլ պետք չի շատ լցնել, որովհետև էսպես որ ձեռքով անում եմ բան, ես արդեն մտավոր գիտեմ էլի ամեն լոգանք ընդունելուց, քանի սենց փշիկ ա պետք ինձ։ Ու այնտեղ էլ կարծում եմ, որ կհերիքի, այն ինչ որ ես կտանեմ։ Այսքան էլ լրիվ հերիք է իրականում, երեխեք։ Այս շամպունը եկեք անենք։ Ես մտածում եմ շամպունը սրա մեջ գցենք։ Ինչ կասեք, այնքան հավես է, նախորդից մեջ սենց սրվակներ չկային։ Շատ հավես բան է։ Եկեք անենք։ Շամպունս Mixit-ից է, այսքան է մեջը երևի մնացել։ Mixit-ի պրոդուկտները ես շատ եմ սիրում, գիտեք։ Իրանք համ բյուջետային են, համ լավն են։ Հա, բալզամս էլ մյուսն է, խառնեցի մի պահ։ Ահա։ Այս ամբողջությամբ կլցնեմ համարյա այսպես։ Հետո վсё։ Էս է։ Ուզում եմ մինչև գնալը այս մի վլոգը ձեզ համար գոնե տեղադրեմ, նոր գնանք, որ այնտեղից նկարեմ անմիջապես հանգստի տեղի վլոգներ, էլի չեմ ուզում։ Իրականում ինքը այդքան մեծ սրվակ չի, գիտեք, ինքը շատ ա թվում, բայց շատ արագ լցվում է, շատ չի։ Էս էլ էսպես։ Հիմա միցելյարկաս, եկեք միցելյար ջուր լցնենք սրա մեջ։ Ուր էս միցելյարկան որ հանեմ, կարող է սաղ շրջվի էս կոնստրուկցիան, բայց դե պիտի անենք։ Միցելյարկան այսքանը բավական է, սաղ թափեցի։ Լրիվ բավական է այսքանը։ Так что, սա էլ էսպես։ Այստեղ մի քանի բան մնաց, ես կուզեմ այստեղ լցնեմ նաև խոնավեցնող կրեմ ինձ համար։ Ու էլի մի երկու բան կա, այդ շարքից, բաղնիքից երևի ինչ պետք էր, ես վերցրեցի, կարծում եմ ուրիշ բան հարկավոր չի, եթե ես չեմ սխալվում։ Երեխեք ջան, այստեղ եմ բերել դրել առայժմ, հետո կտեղափոխենք։ Ուրեմն սրա մեջ լցրեցի խոնավեցնող կրեմ, այս սրվակս վերջացավ, ապրի իմ տղան պահի, այս նորը ունեի, զապաս վերցրած, հավանում եմ էս, դուրս եկել է։ Եվ տուր մի հատ, չէ, Դավիթ, տուր ինձ ցույց տամ, բալես, տուր։ Այս վերջի սրվակը, որը մնաց ազատ, այստեղ ուզում եմ երեխեքին շամպուն լցնեմ, որ եթե պետք լինի իրենց մարմնի գել շամպուն, հա, դա մի րոպե դե, դու չես կարողանա լցնել, թափվելու է, բալես, լսի ինձ էլի։ Ուզում եմ հիշեմ, կարող է ինչ-որ բան մոռացել եմ այս սրվակի համար իմ պրոդուկտներից, բայց ոչ մի բան մտքիս չի գալիս։ Ենթադրում եմ, որ всё-таки, մի րոպե, շամպույն, բալզամ, մարմնի գել, միցելյարկան, որը շատ կարևոր է իմ համար,